Կցանկանայի լսել կառավարության պաշտոնական պարզաբանումը, թե ինչու են մեր սահմանամերջ շրջանի բնակիչները ադրբեջանական զինուժի հետ միայնակ մնացել սահմանազատման աշխատանքներում։ Ազերիներն են ժամանակ տալիս մարդկանց դատարկել իրենց տները Արցախում, նրանք իրենց ամենազոր GPS-ով որոշում են հայ-ադրբեջանական սահմանում որտեղ տեղակայվել։ Ինչու՞։ Եվ մասնավորապես, քանի դեռ հայ-ադրբեջանական պետական սահմանի խնդիրը վերջնականապես լուծված չէ, նոյեմբերի 26-ին ցավալի միջադեպ ունեցանք Գեղարքունիքի մարզի Սոտ համայնքում։ Ազերիները ներխուժեցին հանքի տարածք։ Ու այդ օրվանից Սոտքի հանքավայրի հետագա ճակատագրի վերաբերյալ մարզի բավականին մեծ թվով բնակիչները խորը մտավախություն ունեն։ Գեղարքունիքի մարզից որպես ընտրված պատգամավոր խնդրում եմ հնարավորինս հստակեցնել. պետական սահմանի լուծման խնդիրը որ փուլում է, ինչ խոչընդոտներ ունենք, մոտավորապես երբ կկարողանանք պետական սահմանի խնդրի վերջնական լուծման հասնել, որպեսզի հստակեցնենք նաև հանքավայր ճակատագիրը։ Ընդգծեմ, որ 984 աշխատակից է Վարդենիսից ու Հարակից համայնքներից աշխատում այնտեղ։ Իհարկե, այս մասով նախորդ անգամ հարց բարձրացրեցի և ստացել եմ գրավոր պատասխան, համաձայն որի հանքը մասամբ է աշխատում, քանի որ պետական սահմանի հարցը դեռ լուծված չէ, բայց այդպես էլ չի հստակեցվում, երբ կլուծվի։ Եվ մի հավելում, այստեղ հնչեց, որ քննարկվում են և քարտեզների հետ աշխատանքներ են տարվում, արդյոք մինչև 1930 թվականի պատմական քարտեզները օգտագործվում են սահմանազատման որպես հիմք։ Շնորհակալություն։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը կպատասխանի հարցին։ Շնորհակալություն Տիգին Թովմասյան հարցի համար, նախ սկսեմ վերջի հատվածից հարցի, ձեր մատնանշած 1930 թվականից առաջ ընդունված քարտեզները, 28-29 թվականի քարտեզները, այո, դրանք փաստաթղթեր են, որոնք որ միանշանակ բանակցությունների հիմքում են դրվելու, որովհետև փաստացիորեն նաև այդ 28-29 թվականի քարտեզները այդ ժամանակվա երկու երկրների կողմից ընդունված իրավական փաստաթղթեր են, որոնք նշանակում, որ այլ փաստաթղթեր բանակցային փուլում չեն քննարկվելու։ Բանակցությունները ամենայն հավանականությամբ, ինչպես նշեցի, տեղի են ունենալու հենց այս տարվանից սկսած, հնարավորինս սեղմ ժամկետներում պետք է այս բանակցությունները տարվեն։ Սոտքի հանքի հետ կապված ուզում եմ նաև տեղեկացնել, որ այնտեղ որոշակի ճշգրտում է տեղի ունեցել և հանքավայրի տարածքի մի հատվածից համապատասխանաբար զինված ուժերը երկու կողմերի ավելի ճշգրիտ են դիրքավորվել և վարչական շենքը գտնվում է հայկական կողմում։ Հանքի շահագործման հետ կապված հարցերը նույնպես ունեն իրավական հիմնավորումներ և իրավական փաստաթղթեր, և դրանք նույնպես այս նույն ֆորմատի բանակցային գործընթացի հարցեր են, և կարծում եմ առաջիկայում այդ հարցերը քննարկվելու են։ Ինչ վերաբերում է մենակ թողնելու և սահմանազատման պրոցեսներին, ուզում տեղեկացնել, որ զինված ուժերը և մեր ռուս գործընկերները բոլոր հատվածներում այդ գործընթացներին մասնակցում են, և այո, կան հազար ու մի հարցեր ընթացես, որոնք որ առաջանում են, քանի որ իրավական, կրկնում եմ, իրավական սահման որպես այդպիսին ֆիքսված չէ, այդտեղ տեղի են ունենում երկու կողմում էլ հարցեր, որոնք որ ժամանակավոր այսպիսի լուծումներ են տրվում, և այդ ժամանակավոր լուծումները պետք է հաստատվեն իրավական փաստաթղթերով, որոնք որ պետք է արդյունք լինեն բանակցությունների։ Արձագանք Տիգին Թովմասյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պատասխանի համար, պան Ավինյան, ես նաև կուզենայի հետաքրքրվել այնի մահազանգի մասով, մասնավորապես, որ Սոտքի ոսկու հանքավայրում այսօր աշխատող 984 աշխատակիցներից ամենայն հավանականությամբ մյուս տարի առնվազն 600-700-ը կրճատվելու են, արդյոք դուք ունեք այդպիսի տեղեկություն և այս հեռանկարը արդյոք կա,
ցավալի հեռանկարը ինձ համար, եւ այնուամենայնիվ կխնդրեմ, եթե ժամկետների մասով կամ ընդհանրապես քարտեզագրման մասով որևէ բանով ես կարող եմ օգտակար լինել, ես կարող եմ ներգրավել որևէ գործընթացում, որովհետեւ իսկապես գոնե իմ մասով, իմ հայրական տնից 3.5 կիլոմետր հեռու են հայտնվել ճշնամիները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան, կարծում եմ մեր ընդհանուր դիրքորոշումը այս շաբաթվա ընթացքում կամբողջականացվի բանակցություններին ընդառաջ, դուք ունեք համապատասխան լիազորություններ և իրավասություններ այդ ընթացքին ծանոթանալու, կարծում եմ, մետա որևէ խնդիր չունենք ձեզ հետ կիսվելու և ձեր կարծիք հաշվի առնելու։